Ամանորի նախորդին մայրաքաղաքի 3 ընտանիքների 6 երեխաների անունից Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին նամակներ էին հասցեագրվել, որոնցում փոքրիկներն ամանորյա հրաշքի սպասումով ձմեր պապից խնդրել էին վաղուց երազած նվերներ։ Երևանի քաղաքապետը փոքրիկների խնդրանքը փոխանցել էր ձմեր պապին եւ խնդրել անպայման իրականություն դարձնել երեխաների երազանքը։ Ձմեր պապն ու Ձյունանուշն առաջին նամակի հետքերով նախաձելել են 14-ամյա Հովանես Բունյատյանին եւ նրա զարմիկին 4-ամյա Հակոբին, ում փոխանցվել է նամակում նշված հեծանիվը, իսկ Հովանեսին խոստացված համակարգիչը։ Մեր թանգագին Տարոն Մարգարյանը մեր քաղաքապետը։ Այո։ Ես իրամտերին ձմեր պապին։ Հատուկ իր ձերազանքը կատարում համար եկել եք երկար ուսանողները տալ։ Նա հավատում է, որ երազանքը կատարվելու է։ Իրականություն են դարձել նաև 9-ամյա Էրիկայի և 4-ամյա Ալեքսի երազանքները։ Նրանց համապատասխանաբար հանձնվել են անբավոր չմուշներ և ավտոմեքենաների հավաքածու։ Շնորհավոր Ամանոր, այս տարվա կաղանդը ով հարցացի ձեր բոլորի տաղանդը։ Իսկ Ալավերդյան քույրերը Մարինան ու Նատալին ձմեր պապին ուղված և Երևանի քաղաքապետին հասցեագրված իրենց նամակում խնդրել էին խոհանոցային սպասք, նկարչական պարագաներ ու տիկնիկներ։ Բնականաբար իրականություն է դարձել նաև քույրիկների երազանքը։ Որոշեցինք խնդրեց ձմեր պապիկին ու մայրիկներ առաջարկեց, որ բացիկ գրենք, մենք բացիկ գրում էինք ու պիտի բացիկը թողենք տանը, որ ձմեր պապիկը բերեն նվերները։ Երևանցի փոքրիկներին այցելած ձմեր պապն ու Ձյունանուշը նաև հաճելի ժամանց են ապահովել երեխաներին ու այլ անակնկալներ մատուցել գալիք Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։